Քաղաքական բաղադրիչն այստեղ հստակ է և չտեսնել պարզապես հնարավոր չէ, ասել է Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Ագնեսա Խամոյանը՝ ի պատասխան Ֆակտի այն հարցի, թե ինչպես եք մեկնաբանում Փարաքար համայնքի ղեկավարի սպանության դեպքը։ Այն, որ իշխանություններն ու ուժային իրավապահ համակարգը փորձում են այս սպանությունը պայմանավորել բացառապես միջանձնային հարաբերությունների հողի վրա ծագած կոնֆլիկտով, ակնհայտ է, բայց ինչու են լարվել այս անձանց կամ երկու խմբերի հարաբերությունները քաղաքական հողի վրա, այսինքն՝ երկու խմբավորումների միջև հարաբերությունները լարվել են ընտրություններից առաջ և ըստ էության ընտրություններից հետո էլ պահպանվել է այդ հակամարտությունը, պարզաբանել է Ագնեսա Խամոյանը։ Ամենակարևոր հարցը այստեղ այն է, թե ինչու չի կանխարգելվել այս սպանությունը։ Ես երեկ դիտում էի սպանության մեջ մեղադրվող Նարեկ Օհանյանի հարցազրույցը եղբոր սպանությունից հետո, որտեղ ինքը ուղիղ տեքստով կոչ էր անում, դիմում էր Նիկոլ Փաշինյանին, պատկան մարմիններին, նախաքննական մարմիններին իրականացնել արդարադատություն։ Ակնհայտ է, որ այս խնդիրը եղել է և այս խնդրի մասին ահազանգ է եղել և ակնհայտ է, որ որևէ կանխարգելիչ իրադարձություն պատկան մարմինների կողմից չի արվել։ Սպանությունից առաջ, օրինակ, արտաքին կամ ներքին դիտումներ իրականացվել են, գաղտնալսումներ իրականացվել են։ Ես որքանով տեղեկություններ ունեմ, սպանություն կատարած անձնավորությունը բավականին երկար ժամանակ պատրաստվել է, ասել է ընդդիմադիր պատգամավորը։ Փարաքարի համայնքապետ Վոլոդյա Գրիգորյանի սպանությունը ցնցել է հանրությանը։ Շատերը պահանջում են գործի արդար քննություն, մեղավորների հայտնաբերում, արդար դատավճիռ։ Ինչպես հայտնի է, Վոլոդյա Գրիգորյանը ամուսնացած էր, ունի չորս երեխա՝ երեք դուստր և մեկ որդի։ Նրա դուստրը՝ Մարինե Գրիգորյանը, ինստագրամյան իր էջի սթորի բաժնում հայրիկի մասնակցությամբ արխիվային կադրեր էր հրապարակել ու դրանց կից գրել էր. «Իմ պապ, արժանի չէիր դու էս ամենին, դու պետք ա մեր կողքը լինեիր միշտ։ Քո տեղը շատ ա զգացվում, իմ պապ, Աստծո առաջ են պատասխան տալու հատ առ հատ բոլորը, անպատիժ չի մնալու ոչ մեկը, պապ ջան»։ Ծեծով, ջարդով, սպանություններով այս երկրում հարց լուծելը դառնում է ձեռագրի տեսակ, ամենասարսափելին դա է։ Լրագրողների հետ զրույցում այս մասին նշել էր Վանաձորի նախկին քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, անդրադառնալով Փարաքար համայնքի ղեկավար Վոլոդյա Գրիգորյանի սպանությանը։ Պաշտոնատար անձի նկատմամբ այս հանցագործությունը, այն, որ նման վտանգավոր եղանակով հարցեր են լուծում, աղտոտված մթնոլորտի մասին է վկայում, իսկ թե ինչ հարցեր են լուծում, գուցե քննությամբ կբացահայտվի, հավելել էր Ասլանյանը։ Երկրում հանցագործության չկանխարգելման պատասխանատվությունը իրավապահ համակարգի ղեկավարությանն է։ Երկրով մեկ վխտում է ապօրինի զենքը և այդ ուղղությամբ էական քայլեր չեն ձեռնարկվում, դա ծնում է հանցագործություն։ Լրագրողների հետ զրույցում այս մասին նշել է «Ապրելու երկիր» կուսակցության համահիմնադիր Մեսրոպ Առաքելյանը, անդրադառնալով Փարաքար համայնքի ղեկավար Վոլոդյա Գրիգորյանի սպանությանը։ «Բեսպրեդելն արդեն այն մակարդակի է հասել, որ նման դեպքեր յուրաքանչյուր պահի կարող են պատահել։ Ցանկացած մարդու նման ողբերգական մահը իշխանության բաց թողումն է», նշել է նա։ «Հայաքվե» նախաձեռնության անդամ Մենուա Սողոմոնյանն էլ անդրադառնալով Փարաքարի համայնքապետի սպանությանը նշել էր, որ սա մեծ հարված է Հայաստանի ժողովրդավարությանը, մեծ հարված տեղական ինքնակառավարմանը։ «Ես սա օրինաչափության շղթայի մի մաս եմ դիտում, այլ կերպ չեմ կարող դիտել, որովհետև թիմ ընտրությունների արդյունքներով միշտ ժողովրդի կամքը տեղ չի հասնում։ Սա ժողովրդի կամքը տեղ չհասնելու ամենաողբերգական ձևն է։ Ես ինձ իրավունք չեմ վերապահում իրավական գնահատականներ տալ։ Ինչ վերաբերում է պատասխանատվությանը, ապա բնականաբար, եթե այս ամենը ինչ-որ մի շղթայի մասն էր, պետք է այդ ամեն ինչը ժամանակին կանխարգելվեր»։ Վոլոդյա Գրիգորյանի հոգեհանգստի արարողությանն էլ նրա դասղեկը նշել էր. «Սա արհավիրք է»։ Շողիկ Գևորգյանը նշել էր, որ Վոլոդյա Գրիգորյանը կիրթ ու բանիմաց աշակերտ է եղել, լավ ու նրբանկատ մարդ։ Անդրադառնալով դիտարկմանը, որ այդ հանցագործության իրականացման համար դեռևս ձերբակալված անձ չկար, ուսուցչուհին ընդգծել էր. «Եթե ուզենան բռնել սպանությունը կատարած դիմակավորված անձին, ինչքան ժամանակ կտևի, մեկ օր, որ ուզենան, կբռնեն»։ «Ապրելու երկիր» կուսակցության համահիմնադիր Մանե Թանդիլյանն էլ նշում էր. «Վոլոդյա Գրիգորյանն անցավ կարճ, բայց փառահեղ քաղաքական ճանապարհ։ 2021-ից սկսելով քաղաքական ուղին մինչև կյանքի վերջին օրը որդեգրեց բացառիկ սկզբունքներ՝ անձնական շահի ստորադասում, հանրային պետական շահին, հայրենասիրություն, ազնվություն, պատասխանատվություն, վճռականություն։ 2021 թվականին Փարաքար համայնքի ավագանու ընտրությունների անարդարության դեմ պայքարեց 3 տարի՝ փողոցում, դատարաններում։ Պայքարեց ամեն օր, լինելով վճռական, լինելով ուժեղ։ Ամեն օր շարունակում էր լինել համայնքի, համայնքի բնակչի կողքին, կրելով իր բաժին պատասխանատվությունը անկախ կարգավիճակից։ Այդ ընթացքում բացառիկ նվիրումով լծվեց կուսակցության աշխատանքներին, դառնալով թիմի առանցքային դեմքերից մեկը, չէր սիրում խոսել։ Լուռ աշխատանք, որտեղ կար պատասխանատվության կարիք, նա առաջինն էր այնտեղ։ 2025 թվականի Փարաքարի ավագանու արտահերթ ընտրություններին Վոլոդյան պատրաստվում էր այլ որակով։ Ահռելի լարվածության կողքին կրկին լուռ, զուսպ, պատասխանատու ու նվիրական աշխատանք և փառահեղ հաղթանակ, սկզբունքայնության, ազնվության, պատասխանատվության հաղթանակ։ Պետական պաշտոնյայի կարգավիճակում ցուցաբերեց բացառիկ նվիրում, կարճ ժամանակում կառուցելով կուռ ու պատասխանատու թիմ, տիրապետելով ամեն բնակչի անհատական խնդրին, օր ու գիշեր ստեղծելով նոր արժեք հանուն համայնքի, հանուն համայնքի բնակչի։ Եղավ բոլորի համայնքապետը, բացառելով հովանավորչությունը, անձնական և թիմային շահը։ Ամեն փոքր խնդրի լուծում Վոլոդյայի համար մեծ ուրախություն էր, հպարտություն, նոր ուժ հետագա խնդիրները լուծելու համար։ Անդադար աշխատանք առանց հոգնելու, առանց տրտնջալու, սնվելով համայնքի բնակիչների սիրով և հարգանքով։ Մեծ երազանքներ ուներ համայնքի, կուսակցության, հայրենիքի հետ կապված։ Դրանք դարձնում էր նպատակ ու քայլ առ քայլ գնում այդ ճանապարհով։ Աշխատանքային և քաղաքական պատասխանատվության կողքին եղավ ծնողներին արժանի զավակ, չորս երեխաների փառահեղ հայր, սիրող և սիրված ամուսին, նվիրված եղբայր, ընկեր։ Ննջիր խաղաղությամբ, լավագույն ընկեր։ Այս ողբերգության կատարողները, պատվիրատուները, անգործունակները պատասխան են տալու ամենայն խստությամբ, իսկ քո սկսած պայքարը անավարտ չի մնալու, Վոլոդյա ջան։ Ավելի ուշ հայտնի դարձավ, որ Փարաքարի ընդդիմադիր համայնքապետ Վոլոդյա Գրիգորյանի սպանության մեջ կասկածվող մերձավ անձին՝ Արեգ Օհանյանին, Քննչական կոմիտեից տեղափոխել են դատաբժշկական փորձաքննության։ Այս մասին հայտնում էր լրագրող Լիա Սարգսյանը։ Հարցաքննության ժամանակ Օհանյանը որևէ բան չի ասել, սակայն ի հայտ եկած նոր փաստերը իրավապահների համար 90%-ով բացահայտում են սպանությունը։ Լիա Սարգսյանի տվյալներով՝ Նարեկ Օհանյանի կիսակառույց տնից տակառի միջից հայտնաբերվել են հանցագործության իրեղեն ապացույց հանդիսացող ձեռնոցներ և այլ իրեր։ Հիշեցնենք, որ Նարեկ Օհանյանը Մերձավանի նախկին համայնքապետ, ՔՊԱ-ական Մհեր Ախտոյանի հորաքրոջ որդին է, այս տարվա փետրվարին Մերձավանում սպանված Գրիգոր Օհանյանի եղբայրը։ Վոլոդյա Գրիգորյանը Ռուբեն Վարդանյանի հիմնադրած «Ապրելու երկիր» կուսակցության անդամ էր։ Ծնվել է 1983 թվականի նոյեմբերի 16-ին Արմավիրի մարզի Մերձավան համայնքում։ 1991-ից 2001 թվականներին հաճախել է Մերձավան համայնքի միջնակարգ դպրոցը։ Սովորել է Հայաստանի Հանրապետության ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտում ֆիզկուլտուրան և սպորտը մասնագիտությամբ։ Ստացել է ֆիզիկական կուլտուրայի և սպորտի մանկավարժի, կարատե-դոյի մարզչի որակավորում։ Ստացել է կառավարման մագիստրոսի աստիճան՝ կառավարում մասնագիտությամբ։ Ավարտել է Մատենա միջազգային դպրոցի համայնքների արդյունավետ կառավարում համայնքային պաշտոնյաների մասնագիտական զարգացման ծրագիրը։ 2004 թվականից աշխատել է Մերձավանի կրթություն և մշակույթ միացյալ տնօրինությունում որպես սպորտի հրահանգիչ։ Աշխատել է նաև Մերձավանի գյուղապետարանում, իսկ 2007-ից 2011 թվականներին աշխատել է Մերձավանի գյուղական համայնքի ղեկավարի աշխատակազմի առաջատար մասնագետի համայնքային ծառայողի պաշտոնում։ Շնորհվել է համայնքային ծառայության առաջին դասի կրտսեր ծառայողի դասային աստիճան։ 2011-ից 2016 թվականներին զբաղվել է անհատ ձեռնարկատիրական գործունեությամբ, եղել է «Վոլոդյա Գրիգորյան» ՍՊԸ-ի հիմնադիր տնօրենը։ 2023-ի ապրիլի 22-ին ընտրվել է «Ապրելու երկիր» կուսակցության քաղաքական խորհրդի անդամ։ 2021-ից 2025 թվականներին Փարաքար համայնքի ավագանու անդամ էր և Փարաքար համայնքի «Ապրելու երկիր» խմբակցության ղեկավար։ 2025-ի ապրիլի 19-ին ստանձնել էր Փարաքար համայնքի ղեկավարի լիազորությունները։